Պարոն Հարությունյանի պաշտոնը ստանձնելուց հետո արդեն երկու վճիռ է կայացվել Հայաստանի Հանրապետության նկատմամբ, դուք երևի այդ երկու վճիռները կարդացել եք, երկուսն էլ բավականին կարևոր նշանակություն ունեն մեր երկրի դատական պրակտիկայի և օրենսդրության զարգացման առումով, երկու գործն էլ գիտեք, որ հետաքրքիր են իրենց առումով, և դրանցից մեկի պատասխանը ըստ էության, որը Սաղաթելյանն ընդդեմ Հայաստանի Հանրապետության, որտեղ խոսվում էր, որ նրան աշխատանքից ազատելու հետ կապված ըստ էության դատական բողոքարկման հնարավորություն չի ունեցել, քանի որ գործող արդարադատության խորհուրդը այդպիսի ընթացակարգեր չունի, ապա սահմանադրական բարեփոխումներով արդեն նոր արդարադատության խորհուրդը ունի նաև այդպիսի ընթացակարգեր, եթե իհարկե բարեփոխումներ ընդունի։ Ինգուր մեն, բայց դրանք ընդդեմ Հայաստանի ծիրները, դրանք Արմեն Հարությունյանի աշխատանքի առաջին արդյունքները կարող են համարել։ Իհարկե, ազգային դատավորը մասնակցում է գործի քննությանը։ Նա արդեն դրա հերթական անգամ պետական բյուջեի հարկատուների հաշվին դատավորների սխալի պատճառով իսկական գումարներ են ունենում։ Գիտեք ինչ, դատավորը եվրոպական դատարանում գործում է ոչ թե որպես պետության ներկայացուցիչ, այլ գործում է որպես անկախ դատավոր. Եվ եթե այդ անկախ դատավորը, նրա մասնակցությունը մեր երկրի առումով միայն այն նշանակությունը ունի, որ նա ըստ էության իր գործընկերներին բացատրում է տվյալ հարցի վերաբերյալ ներպետական օրենսդրությունը, ինչպես նաև ներպետական պրակտիկան։ Եթե դատավորը ուրիշ խնդիր չունի այդ առումով, զուտա է բացատրում և քվեարկում է, ապա այստեղ ասել, որ դա Հայաստանի Հանրապետության դեմ է և նա մասնակցել է, Հայաստանի Հանրապետությունը միակ պետությունը չի, որի դեմ վճիռներ են կայացվում։ Այստեղ նորից դուք եթե ուշադիր եղաք, պարոն Ավետիսյան ասեց, երկրներ կան, որոնց նկատմամբ ավելի շատ են կայացվում, հասնել այն իդեալական երազած հասարակությանը, որտեղ որևէ մարդու իրավունքի որևէ խախտում չի լինելու և ոչ մի գործով խախտում չի արձանագրելու, դա խիստ ուտոպիստական մոտեցում է։